Մենք ուղիղ եթերում ենք, ինչպես եւ ստացել է իմ հյուրն է քաղաքական գործիչ Նարեկ Սամսոնյանը, բարև ձեզ պարոն Սամսոնյան։ Շնորհակալություն համաձայնեցի լայզրույցին, ինչու մեկ երկու թեմայի շուրջ մտածում որ պիտի խոսենք, բայց ես ինչպես միշտ ասում եմ, այս քաղաքապատակները մեզ ժամանակ չեն տալիս, ամեն վարքյան թեմաներ են դու հրապարակ, հայտնի է որ երկու շաբաթ առաջ հայտնի դարձավ ազգային ժողովի ռեկավարը պատվիրել է նոր մեքենա BMW Մակնիշի, որ մոտավորապես արժե $200,000, մեծ աղմուկ բարձրացավ։ Հիմա ես կներկասնեմ, թե ես խնդրում եմ աշխատակիցներին մոտ կանգնել, որտեղ մի փոքր ավելի մոտ պիտի ցույց տամ, հա, ես հիմա ցույց եմ տալու սա։ Եվ մեծ աղմուկ բարձրացավ, բայց գիտեք ինչն է, պարոն Սամսոնյան, որ դրանից առաջ էլ հայտնի էր դարձել, որ Նիկոլն է մոտավորապես 1 միլիոնի մոտ, հա, ավտոմեքենա է ձեր վրա, բայց դոլարը, 1 դոլարը 1 միլիոն դոլարի մասին է խոսքը, այն պարագայում, երբ որ որոշում կայացվեց այս թերքահավատակների կողմից, որ միջև տարեվերջ պետք է 3-4 ամիս դադարեցնեն ընդհանրապես պետպատներով բուժումները եւ նաեւ զին, չէ՞, զինվորների, հաշակառուների եւ այսքան բյուջե գումար չկա, բայց պարզեց որ այսպիսի գումարներ կա եւ այս ամոթ գումարները հատկացվում են այս մեքենային, բայց այսպեսի մի պարզաբանում տվեցին Նիկոլի մամուլի գրասենյակից, որ դա անվտանգության հարց է։ 1 միլիոն տարիս այդ անվտանգության հարց է, իրենք չեն ասում, թե այդ մեքենան ինչ է, կարել է կարծել, այդ անհնար է իմանալ, թե ինչ արժի։ Մեծ հարցակում եղավ Ալեսի մնալ նկատում, բայց եկեք չմոռանանք, թե ինչքան է արժենում ընդհանրապես այս ընտանիքը մեր պետության վրա, այս պարագայում Նիկոլի ընտանիքը իրենց ծախսերով, հանկարժեք մեքենաներով, այս պարագայում ոչ միայն իրեն, այլ տիկնոջ աղջիկներին, այլ չեմ ասում 2000 օրկանոց տիկնազորը, որ հաշվարկել էին մեկ օրվա շարժը բան օրերին, որ ինքը մի քանի տեղ է պտտվում, մոտավորապես $30,000 է շարժը, մեկ օր, որ այս թերքահավատակը շարժվում է, այդ ամբողջ ոստիկան այս տեղ, այնտեղ, այնտեղից այնտեղ, բենզին, չգիտեմ ինչ, այդպիսի գումարների մասին է խոսքը։ Ես հիմա մի Ալեսի Մոնյանի մասին խոսելու եք, այսօր մի այլանդակ հերթական հայտարարությունն է արել, պարոն Սամսոնյանը պիտի խնդրեմ մեկնաբանի, բայց ոչ խնդիրն է, որ սա ինքը Ալենը ոնց որ բանն է, էլի խտացումը լինի այդ ամեն ինչի, որովհետև ես չեմ կարծում, որ կա մի քայլական կամ ցած Նիկոլից, որ այլ կերպ է մտածում, թե պետք սխալ եմ ասում, բոլորը մտածում են այնպես, արտահայտվում են այնպես, դրսևորում են իրենց այնպես, ինչպես մի մարդ Նիկոլ, այս պարագայում այսպես բան կապի մեջ է։ Եկեք սկսենք սկզբից։ Բանեք ցույց տալիս, եթե ոնց ցույց տալիս, ցույց տալեք։ Այդ որն է, այնպես այն ժողովում Ալենը պատասխանել է բոլոր նրանց, ովքեր ասում են պատասխանատու թե ինչ էս կամ գումար հատկացրել ավտոմեքենա թե։ Ուրջունեմ եւ մի որոշակի հարցերի հետ կապված մի քիչ լուսաբանեմ, Տիկին Խամոյան տերից մի խոսացեք։ Հարգելի գործընկերներ, ես կարծում եմ սուտ ասած չեմ լինի, որ ասեմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հոգնել է այս կենցաղային եւ ոչ քաղաքական ելույթներից։ Ես կարծում եմ հոգնել են այն բանից, որ մենք այստեղ իրար կարելի ասել տարբեր ձևերով բսկտում ենք եւ գործ եւ օրենսդրական նախաձեռնություններ են ուզում տենալ։ Ես չեմ արադառնա մեր գործընկերների հայտարարություններին, որովհետև դրանք կրում են հիմնականում դեմագոգիկ բնույթ եւ բոլորը ամեն ինչ շատ լավ գիտեն, այլ առաջին չեմ առադառնա եւ կարծում եմ Տիկին Արեքնաս Մանուկյանի ելույթի հետ կապված կարելի ասեմ ընդամենը 2-3 բան, առաջինը ես բոլոր բարձրացած հարցերին վաղուց պատասխանել եմ, երկրորդը Տիկին Մանուկյանը դատարանում ստիպված կլինի իր ասացները ապացուցի, հակառակ պարագայում կվճարի գումար եւ այստեղից կհերքի իր ասացները իմ անձի վերաբերյալ, որտեղ դրանք կատարյալ սուտ են եւ դրանով կարծում եմ կսահմանափակվեն դեր, ես կրկին կոչ եմ անում մնալ կառուցողական դաշտում, հակառակ պարագայում հերթով անուն առանուն, նախադասություն առ նախադասություն, կասեմ այն ամեն ինչը, ինչ թերևս բոլորը գիտեն, մեր գլխավոր հերոսների, մեր ընդդիմադիր գործընկերների, մեր քաղաքական գործիչների, նախկին նախագահի պաշտոնը զբաղեցնողների եւ իրենց շրջապատի մասին։ Մի ստիպեք մտնել այդ դաշտ, այդ դաշտում դուք
մշտապես մոտակա 50 տարին պարտված եք լինելու։ Ահա, այս ժուլիկա, ասում են, դու ինչ ես հատկացել 200,000 դոլար, ինքդ էսեք ինչ պատասխանա տալիս։ Խնդրեմ, եւ հաջորդը, միանգամից ցույց տամ, պարոն Սամսոնյան, մի ռոպե։ Որն է, մեկերիներն է։ Այդ հետո, դա միջև այդ խոսենք, էլի որտեղ։ Շատ լավ։ Դենց ուրեմն նախ ամենասկզբից եկեք սկսեք։ Ալես Սիմոնյանը որպես քաղաքական գործիչ, տապալված եւ կիսագրագետ քաղաքական գործիչ։ Նա այդպես էլ չկարողացավ դառնալ քաղաքական գործիչ։ Իր բոլոր հայտարարություններում, իր բոլոր ասելիքներում այս տղան այն վատ չկայացած նարցիսիզմով տարապող մարդ է, որը որ քաղաքական բովանդակություն չի կարողանում ստեղծել եւ չի կարողանալու ստեղծել։ Եվ իրենց թիմի ողջ անձնակազմն այդպեսին է։ Իդեպ, եթե համեմատենք Արադ Միրզոյանի հետ, Ալենից դեռ դատի չի տվել, Արադը 2 թե 3 դրվագով ինձ դատի է տվել, այնպես կանխականություն չկա ավելի շուտ դրակում։ Արադ Միրզոյանը 10 անգամ ավելի լուրջ քաղաքական գործիչ էր։ Ճիշտ է, դավաճան, հանցագործ, ծեծկերած իր արածների համար, բայց այնուամենայնիվ Ալենի ու Արադի մեջ տարբերություն շատ մեծ, Ալենը չկայացած դերահասության տարիքում գտնվում ինչ-որ գործիչ է։ Իր բոլոր ասացներով, ինչ վերաբերում է այդ գնումներին, որ ոչ միայն գնումներին, իր հարցազրույցում ինքը խոսում է իր եղբոր ասֆալտի մեծ գործեր, մեծ տենդերներ շահելուց։ Այդտեղ հարցումը թե ինչ կոռուպցիա կա, բայց ոչ մի բանով չզբաղվի։ Չէ, կոռուպցիան այն է, որ դու այժմ նախագահ ես, նոր աղբեր այդ դրանով զբաղվում, տղա ջան։ Եվ որ դու այժմ նախագահ չէ, իր աղբեր այդ դրանով զբաղվում, թե չէր զբաղվում։ Այդ ոնց եղավ, որ հենց դու դարար այժմ նախագահ, իսկեն հովանավորչությունը կոռուպցիան է, որ ասում են պոզով փոչով չի լինում, դա հստակ միջազգային մեկնաբանություն ունի, հստակ սահմանում ունի կոռուպցիան։ Ու եթե որևէ այլ երկրում, նորմալ երկրում, ոչ թե մեր նման չպետությունում, հա, որևէ մեծ լուրջ պաշտոնյայի եղբայր, որդի, հայր, մայր, որևէ բարեկամ, ազգական, որը որ մինչ այդ չի զբաղվել որևէ գործով, իր եղբոր բարեկամի պաշտոն ստանձնելուց հետո զբաղվել ուտես մեծ տենդերն է շահել։ Առաջինը ականջից բռնելու էին այդ պաշտոնյայի, ուղարկելու էին համապատասխան կալանավայր ու ասելու էին սպասի դատի, տղա ջան։ Իսկ ի՞նչ է կատարվում, ի՞նչ իրավունք ունես սա անել։ Մյուսը այդ բանի գործը, հա, մեքենայի գործը։ Ինչ է նշանակում այդ մեքենան, սենց, գիտեք ինչ, ես համաձայն կլինեի Ալենի բոլոր ասածների հետ, եթե իրանք նախկինում որևէ մեքենա գնելու համար, որևէ պետական պաշտոնյայի համար, պետական գնում անելու համար, մի մեծ վայնասուն ու մի ворնոց դրած չլինեի։ Երբ որ դուք այդ ворնոցը դրել եք, երբ որ դուք 150 դրամի համար հելել եք տարբեր օլիգարխներից փող եք վերցրել 50 դրամի չէ, 150 դրամ, հա 50 դրամի համար, ու ավտոներով կոնցերտ եք տալիս փողոցներով Երևանի, գլխավորներից մեկը ես նույն Ալեն Սիմոնյանն էր։ Ու դուք ձեններդ պետք է կտրեք ցանկացած այն դեպքում, երբ որ ձեզ քննադատում են որևէ գնում անելու համար։ Դուք դրա բարոյական իրավունքը չունեք։ Այստեղ ասա չի հասկանում։ Իրեն խոհուշել են, որ կարած լուրջ չորտես դեմք ընդունես խոսած, ու դրա արդյունքում ինքը ստացել է իբր իր մեջ վստահություն, ու ինքը դες լուրջ տղա է։ Այս մարդը ու այս մարդիկ ընդհանրապես որպես այդպիսին քաղաքական բովանդակություն չարտադրող, դավաճանական օրակարգը սпасարկող մարդիկ են։ Բանես ասում այն։ Չէ, չէ, խնդրեմ։ Okay. Շարունակեմ։ Խնդրեմ, ներողություն։ Այնպես որ այս մարդկանցից չի կարելի սпасել շատ բան ու չի կարելի որևէ ձևով լուրջ վերաբերվել նրանց ասածներին։ Ավելին ասեմ, այսօր արդեն այնպիսին է իրավիճակը, որ ընտրություններից ընդամենը 6 ամիս անց իրանք նորից նույն վիճակի մեջ են կանգնած։ Այսինքն նորից Հայաստանում ստեղծվում է մի իրավիճակ, երբ որ այս անգամ այո, դատական համակարգը ջահանգիրանացված է, ոստիկանական համակարգը ամուրզացված է, ԱԱՑ-ը գոյություն չունի, ԱԱՑ-ի նախարարն ասում է, այս Պեգասուսով լսում են, ԱԱՑ-ն ասում է, դες բան չկա։ Հա, այսինքն մենք այդ փուլում ենք գտնվում, այնքան այդքանով հանդերձ, որ ԱԱՑ-ն ու մնացած կառույցներն իրա տակ պարկած են, բայց այդքանով հանդերձ էս մարդը նորից իշխանությունը փողոցում գցելու իրավիճակին է հայտնվել։ Հայաստանում այսօր նորից ստեղծվում է իրավիճակ, որտեղ մարդիկ զգում են, որ Հայաստանում իշխանություն չկա։ Եվ դա չեն զգում մեր գործունեության արդյունքում, ինչպես այն ասում են, մեդիա տերոր են անում։ Մեդիա տերոր չկա, չգիտեմ, ինչ որ համակարգված ճակատներ չկան փողոցում, բայց իրանք այս խաղաղ պայմաններով իշխանությունը նորից կորցնում է։ Այդ դույնը, այդ երիտասարդի, որը որ տենց է չկարացավ կայանա քաղաքական գործիչ դառնալ, Ալեն Սիմոնյանի,
այս վերջի հայտարարությունը գերիների մասին, որ ուզում եք ցույց տայեք, որ ինձ կարծիքով բոլորը տեսել են, ու բայց դուք հասկանում եք, թե բովանդակության մասով, թե ձևի մասով ինչա կատարվել իրականում։ Ես հիմա կցուցադրեմ, ուշադիր եղեք, երեխեք։ Լավ անում, ճիշտ անում, ինչ ասում է, ճիշտ անում, լավ անում, տեղ մետ է գերիների ծնողներին, ինչ է գուզում։ Կնդրեմ։ Նախ, եկեք ֆիքսենք, որ ինչ ասում է Ալեն Սիմոնյանը, կապ չունի ինչ է ասում, ես այդ ինչ է ասում ու կքննարկենք, նորից իր անգրագիտությունը, ինչ կիսագրագետ տղա է իրականում, հա։ Ինչ ասում է Ալեն Սիմոնյանը, ինչ ասում է Ալեն Սիմոնյանը, ճիշտ է ասում, լավ է անում այս ծերիների ծնողներին, ես միջև ես ոչ գերիների, ոչ զովասների ծնողների մասին որևէ կարծիք չեմ ասել, բայց այս մարդկանց հիմա այս ամեն ինչը այն ինչ որ տեղի է ունենում, այս մարդիկ վերջ պետք է հասկանան, իրանք գործ ունեն հառամ, սուտասան, դավաճա իշխանության հետ, իրանց որդիներին սպանել են այս իշխանությունները, թուրքերը չեն սպանել, սպանել են այս իշխանությունները, որտեղ ուղարկել են 100%-անոց մահվան։ Իրանց երեխեքին գերի ընկնելու մեղավորն են այս իշխանությունները, ու այս իշխանությունները իրանց օգտագործելուն ու դեն շպրտեն։ Ոնց որ գերիների մասով օգտագործեցին, պետք էր որ այս քաղաքական իրավիճակում գերիներին ծնողներին, գերիներին հերոսացրեցին, ասին դե գերիները հերոս են, որ հանկարծ այդ ծնողները ընտրությունների ժամանակ չգնան ու ընտրել կամ դուրս չգան փողոց, հիմա տեսնու եք ինչ ասում, սրիկայությունը Ալեն Սիմոնյանը, սա սրիկայություն չի, սա ես չգիտեմ ինչ է, հասկանում եք ինչ ասում, ինքը թքում է գերիների ծնողների երեսին, ասում է ովքեր են գերիները, բառացի ասում է, գիտեք ովքեր են ասում այդ գերիները, ամբողջացնում է, նրանք, որոնք զենքը թողելու հանձնվել են, բան չասացի, բախի եք հերոսացնում այդ գերիների, որ օգտագործեիք ծնողներին, օգտագործեցիք պրծակ, հիմա դեն եք շպրտում, լավ եք անում, տեղն է այդ գերիների ծնողներին ու այդ գերիներին, ընդհանրապես այն երրաբլուրի այդ երրապատկումը, մենք պետք է ունենանք 5000-ից 10-20000 վրիժառուներ այս երկրում, մենք չունեցանք, որտեղ այդ մարդիկ համակերպվեցին, որտեղ այդ մարդիկ իրանց վիշտը գերադասեցին իրանց որդու, իրանց որդիների, իրանց հայրերի, իրանց եղբայրների վրեժից, մենք այսօր այդ օրին ենք դրա պատճառով նայել, որտեղ ազգը չի կարա լինի այսպիսի, որքան զովաստներին են ասել նույն ձևով, իսկ ինչ ասում ես անգրագետ, երի իրականում Ալեն Սիմոնյանը գրագիտության սուպեր դաունգրեյդա ցույց տալիս, աշխարհում չկա, իմ ես օրինակ չունեմ որպես այդպիսին, ես տղան նորից եմ ասում, մնաց նույն մաֆիա վարող Ալեն Սիմոնյանը, ինքը չկարացավ դառնա քաղաքական գործ, ասում է Իսրայելը գիտեք ինչ է անում, նայեք անգրագիտություն, այդ խայտառակ անգրագիտություն է սա, օրինակ ես դա սովորել եմ երկրորդ կուրսում, երբ որ կոնֆլիկտաբանություն եմ անցել, երբ որ անցել եմ ԱԱԲԳ-ների հետ բանակցությունների, ամերիկյան, իսրայելական եւ աշխարհի տարբեր այլ փորձեր, ասում է Իսրայելը սամալյոտը խփում է գերիներին, էլ ասում է արա տղա ջան դու իսկականից հիմար ես, Իսրայելը գերիներին, Իսրայելը ունի գերիների, գերի ընկնելու դեպքում իր գերիների համար հստակ ուստանովկա, այսպես ասած, որն է այդ ուստանովկեն, ինչ ուզում ենք ասենք, ինչ ուզում են, մենք ձեզ ազատելու ենք, լավ, նյուշելի այնքան անգրագետը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, որ ՆՊԲ օպերացիայի մասին չգիտի, երբ որ իդի ամենի քթի տակից նույն Բենյամին Նեթանյահուի եղբոր գլխավորությամբ Իսրայելը արեց մի հատ աննորմալ օպերացիա, որի մասին անգամ ֆիլմեր կան նկարած, անգրագետ այդքան գերում գնացին, ազատեցին իչան բանի օթանավակայան, իդի ամինի քթի տակից տարան այդքան տերոր, այդքան բանին ազատագրեց, իդի ինչ ես խոսում դու այդ գետ,
Ինչ է նշանակում Իսրայելը սենց է անում։ Դու հիմար չեք, ու այս հիմարությունը բոլոր այս ողջ այս պետական համակարգումը, սրանք ոչ միայն ինստիտուցիոնալ հիշողություն չունեն, սրանք ակադեմիական կրթություն չունեն, սրանք այնքան անգրագետ են, ասում Իսրայելը այդտեղ աջանտես բան չկա, տերորիստների հետ չեն բանակցում միայն ամերիկացիները, այդ էլ ոչ թե իրանց գերիների գնով չեն բանակցում տերորիստերին, ոչ, այո, Ռուսաստանը ինչ որ առումով ավելի շատ անգամ չի հաշվի առնում գերիներին, մենք ունենք օրինակ Բեսլանի օրինակը, մենք ունենք օրինակ Նորդոստի օրինակը, որտեղ ռուսական ՖՍԲ-ն մտավ առանց հաշվի առնելու, որտեղ այդքան գերիք է, գերիների մեծ մասը մեռավ իր արտաված սխալ գազից, բայց դու Իսրայելի օրինակով վերում ես այդ տագետ, դու չես ամաչու, ու դու մեր ազգային ժողովի նախագահն ես արա, մեր ազգային ժողովի նախագահն ես աստիճանի տագետ դեպի լա, դու կարծես մյուսները ավելի պակասեն, չէ, խնդիրը որն է, համակարգային տեղիտությունը, հասկանում եք, նորից եմ ասում, իմ ուսանողները, որոնք 15 թվից ես բազմաթիվ նմանատիպ այս դասընթացներով, այս դասընթացներով ուսանողներ ունես, հիմա որ լսում են, որ իրանց ազգային ժողովի նախագահը, սա գետինն են մտնում ամոթից, որտեղ դա առաջ երկրորդ կուրսի ուսանողը իմանալու բան է, այսինքն մարդ այնքան անգրագետ լինի, այնքան կիսագրագետ լինի, լավ, անգրագետ չասեք, լավ, այս աստիճանի, ու մենք այս բանով գնում ենք սենց բան, հա, ուրեմն դուք այնքան չկաք, որ ձեզ նկարում զապիս են անում, գցում են Facebook, ով եք դուք ընդհանրապես, այս իշխանություն ունեք, ամեն ինչ ունեք, էլ ինչ էր ձեզ պետք, պետք էր լրեին մարդիկ, լրեցին, էլ ինչ է ձեզ պետք, որ իշխանությունը ոտներից չգցեք, էս ինչ են, էս ինչ է կատարում, թիմ ընտրություններով իրան ստացած ապտակը, գերիներին, լավ, իրոք կարելի է այսքան անգրագետ լինել ու իրոք կարելի է այսքան մարտնչող տգիտությամբ շարունակել գնալ առաջ։ Ես Ալեն Սիմոնյանին խորհուրդ եմ տալիս, նստի ու սկսի կարդալ միջազգային, չնայած ինքը երկար մի քանի մի որոշ ժամանակ հետո շատ ժամանակ է ունենալու, ասում եք սա տգիտության հետևանք է, դի հա բա դա տգիտություն չի, բա մարտածմա, Անժելա ջան, մի վար կան ծրագիր կան կատարման պայմաններից մեկն է, որ պետք է կատարողը լինի տգիտ, այո, հիմա էս մարտը, հիմա եկեք նույնս եմ ասում, որ սա ծրագիր կարևոր բաղկացուցիչ մասն է, գերիները հերոս էին, պետք է հերոսացնել, դուք ճիշտ եք, ախր գերիների ծնողներն են մեղավոր, ու ճիշտ նկատեցիք, պետք է ծնողներին այսպես ասած կանգնես, հշիպչի անել, հանդարտացնել, հերոս են, վերջացավ ժամանակը, հիմա արդեն գերիները ճանեն, պետք է նրանց ասում եմ, գերիները իմ համար այդ մեր ինչի՞ հուշում ատիշնամուն, ինքի իմ ադրբեջանցունու չի հուշում, ադրբեջանցուն հուշում, ասում չես պայել այդ գերուն, չէ՞, Ես գիտեմ մի բան։ Ինչա հուշում, կոնկրետ այս խոսքից հուշում։ Անժելա ջան, նայ։ Դա կրակի գնդակը։ Ես գիտեմ մի բան։ Իսրայելի օրինակն է բերում։ Իսրայելը նման բան, Իսրայելը նման բան չի անում։ Ինչո՞ւ բանը ասում, ինչո՞ւ որ ես պիտի անեմ։ Ախր այս իրավիճակի ամբողջ զավեշտը, որ ինչու՞ է կայանում։ Որ նախ դուք ճիշտ եք ասում, հետո էլ է գերի, էլի է տալու, էլի է տալու, գերիներ է տվել, որ գերիների հետևից չի կարող, այստեղ մեկը ճիշտ է, որաց է պայմանավորվել են եւի գերիներից հրաժարվել, որտեղ մի գուցե կենթանի գերի այլևս չկա, չի բացառում, ճիշտ են նկատել, ես չգիտեմ, մի գուցե դա է, մի գուցե դա էլ է, գերի ազդել այդ գերիներին, ինքը հասկանում է չի կարող վերադարձնել, դրա համար այդ գերիներից հրաժարվում է, ես այդ սա համարում եմ հնարավորինս ճշմարտանման կանխավարկածներ, բան չեմ ասում, բայց Անժելա ջան, հիմա նայ Նիկոլի ինչի ասես, այ ով է մեղավոր դրանում, այն գերիները ու գերիների ծնողները, զոհվածները ու ծնողները, որոնք որ համակերպվել են այս վիճակի հետ, ես 6 ամիս, ես մի տարի 6 ամիս, ավելի շատ, ես ոչ զոհվածների ծնողների մասին, ոչ գերիների ծնողների մասին որևէ կարծիք չեմ ասում, բայց հիմա իրանք տեսնում են, չէ՞, որ արդեն հասել անդեղ, իրանք օգտագործել են, վсё։ Ախր այդ զոհերը, այդ զոհերը զոհվել են ոչ թե թուրքերի պատճառով, զոհվել են սրանց պատճառով, Ալեն Սիմոնյանի սաղ մնալու գնով մեռելա 5000 մարդ, 10000, Աշոտ Փաշինյանին փրկելու համար մեռելա հարյուրավոր մարդիկ են մեռել դրա համար, ախր հասկանում եք, չի եղել աշխարհում սենց, սա Ստոկհոլմյան սինդրոմը չի, հասկանում եք, սեփական դահճի նկատմամբ այսքան հանդուրժողականություն, այսքան հանդուրժողականություն սեփական դահճի նկատմամբ, սրանք ձեր դահիճներն են, հիմա էլ էս տգետ դուրս եք ասում, Իսրայելը ասել, Իսրայել իր գերիներին, այ քեզ բան, այսինքն սրանք էս տգիտությամբ, էս խայտառակ տգիտությամբ երկիրը ոչ միայն կործանման են տանում, այլև հասցրել են դա, որ սեփական որդուն սպանածին, սպանողի նկատմամբ հանդուրժողականությունը ձևավորում են, հասկանում եք, ու հիմա էս գերիների ծնողներ, տեսակ գերիներ, տեսակ, այն որ հավաբում էին նվիրում, չգիտեմ, թռչնաբուծական ֆաբրիկային նվիրում, մեկի տունն էին ռեմոնտանում, այդ նույն այդ իրանց այդ ժողովրդով, եւ
Հիմա էլ դառնալու եք հակահերոս։ Ոչ մենք հակահերոս եք դառնալու, շուտով դառնալու եք ազգի ճշնամի։ Նույն Օնիկ Գասպարյան, տեսավ կերավ Օնիկ Գասպարյան։ Տեսավ հիմա որ իրա վրա է գնում ցախ պատերազմի մերքը։ Դե Տոնոյանը լավ, Տոնոյանը կոմերցիոն տղա է, իրաց Նիկոլին քիչ է փոխտը, կտա կհելնի։ Հիմա ի՞նչ ա եղել, Տոնոյան Դավիթ Խինորա այդ գործերի մեջ եղել։ Տոնոյանը, հեջ Անտոնոյանի մասին եկեք բաբշե չխոսանք, էլի նա բացի դա Դավիթ Սպարապետին անդրադառնալուց պետք է մի քիչ կոնեց սպարապետական բանի մեջ լինել նոր անդրադառնալ։ Այսինքն մենք հիմա այս վիճակում ենք ու դրա մեղավոր այո գերիներն են, գերիների ծնողներն են, զովաստների ծնողներն են։ Գերիները այլևս դավաճաններ են, ես թեզ առաջ եմ դետեց հրապարակ։ Ու պետքա գերիներին վերացնել։ Նիկոլը որ պահից դետեց Սյունիքի դեպքերից հետո։ Այն բանից հետո, երբ որ պարզ դարձավ, որ իր վերանդը մի քիչ էս կողմի քիչ են կողմը հացել են 56-ին ինչ են, 30 նոր գերի, 30-ից ավել նոր գերի տվեց այս մարդը։ Երի հասկացա, որ ես գերիներին վերադարձել չինի, վախեցավ, սարսափեց, հրամայեց, որ մեզ այսպես ինֆորմացիա պատտվեց, չէ՞ նարի, որ մենք ունենք 6 գերի։ Հետո ասեցին այն սպան, ով որ գերի է վերցել, հենց իրեն է հրամայված, որ 5 հոգով տանես, վերադարձնես, եւ դրա առնվազն մենք ստացանք։ Անդրադարձ, ուրեմն Նիկոլ Փաշինյանը հայտարարել է։ Բաց եւ մորթ։ Այո, սպա, որի եղբայրը ասաց, իմ եղբայրը խոշտանգված չի եղել։ Խնդրեմ, խնդրեմ։ Էս ծնողների նման։ Հիմա նայեք, հիմա նայեք։ Այո, այո, էս ծնողների նման։ Էլ ասաց Տարոն Սարգսյանի եղբայրը, բայց Տարոն Սարգսյանը չգիտես ինչի, ասում է ականի մացել է Սյունիքի լեռների վրա, բայց իրան Բաքվից են վերել։ Աշաջան, նայեք։ Հիմա ինչա տեղի ունեցել ու ունենում։ Նիկոլ Փաշինյանը հանձնել է Հայաստանի Հանրապետության տարածք այլևս։ Նիկոլ Փաշինյանը, հիշեք, այս ամեն ասածից հետո կարող եք ավելացնել, նա դեռ ողջ չէ։ Այս բարակապակցությունը կարող եք ավելացնել։ Եվ նա դեռ ողջ չէ, ստորագետ, նա դեռ վարչապետ է։ Այս երկու բարակապակցությունը, չէ, այս երկուսը շատ կարևոր բան են։ Կարա ողջ չլինի, բայց վարչապետ է չլինի, չէ՞։ Բայց այս մարդը համ սա է դեռ, համ էլ վարչապետ է։ Ես շատ հակասական բաներ են, երկու հակասական իրականություններ են։ Նիկոլ Փաշինյանը ասել է հրապարակային հայտարարել է, որ ինքը հրամանատար որ Սյունիքից զորքերը հետ քաշի։ Հրապարակային մարդը հայտարարել է։ Հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ով որ հրաման կտա չկրակելու, նա դավաճան։ Այսինքն զենքեր զորքերը հետ քաշել է հետ, չկրակել է արդեն ով որ Նիկոլ Փաշինյանը հրահանգա տվել, որպեսզի զորքերը չկրակեն։ Զինվորները Հայաստանի Հանրապետության, որոնք մնում են պալատկեքի մեջ, իրանց հրահանգատված չկրակել ադրբեջանցիների վրա։ Ադրբեջանցիները անարգել մտնում են, տեսել եք 5 հոգով 7 հոգի հայ զինվոր Երևանում են ու ձեռները սենց առա ստանում են Բաքու։ Հիմա Նիկոլ Փաշինյանը միջև է ասում, որ գերիները հերոս են։ Հերոս են, որովհետև պետք էր իրանց ընտրական ավանի ժամանակ այդ գերիներին օգտագործել։ Օգտագործեցին, ասացին հերոս են գերիները։ Գերիներին հավաբներ նվեր տվեցին, գերիներին տներ ռեմոնտ արեցին, ինչ որ արշավներ սկսեցին իրանց իշխանական բաներով։ Հիմա երբ որ արդեն իրանք վստահ են, որ իշխանությունը իրանց իշխանությանն այլ այդ գերիների ծնողներ չեն, կարող խանգարել։ Հիմա գերիները դավաճան։ Իսկ իրականում, երբ որ իրանք գերիներին հերոսացնում էին, մենք ասում ենք, ժողով մյաց թափվեք։ Այդ չի կարելի գերուն հերոսացնել։ Նվազագույնը նրա համար, որտեղ չի կարա Ռոբերտ Աբաջանն էլ հերոս լինի, գերին էլ հերոս լինի։ Ռոբերտ Աբաջանը, որը քաշեց նռնակի օղակը ու ասեց համապատասխան բառերը, ու այդ պոստը չզիջելու համար զոհվեց, ու այն մարդը, որը սենց առած գնում է 4 հոգով իրաց 7 հոգուն ուղեկցում է, չի կարա հավասար հերոս լինի։ Ու հերոսը չի լինում մի քիչ շատ հերոս, մի քիչ քիչ հերոս, որ հղիություն է։ Չի լինում, որ մարդը մի քիչ հղի լինի, մարդը կամ հղի ալնում կամ չի լինում։ Նույնը հերոսությունն է։ Հիմա մենք որ մենք ասում ենք՝ մի սարկեք սենց, մի արեք էս, մեզ ասում էին բանը դավաճաններ այդ գերու ծնողներին էին մեր վրա բան անում, ուղարկում, այնտեղ գալիս էին, կհիշեք հարավակտերի ժամանակ գալիս էին այդ ծնողները, ասես, հա, մի նկարեք մեզ արա, խի եք եկել, այ Քոչարյանի ստրուկներ, այ Սերժի ստրուկներ, այ լափաման կերակ։ Հիմա հասել է վաղտոր գերիները պիտի դառնան ամենավատ, այո, Ալենի ասած, իրանք գոյություն չունեն իրանց համար։ Էս է լինելու, ու միշտ է տենց լինելու։ Շուտով նաև են Երրաբլուրում պարկասներին, որոնց փող են տալիս ու հատուկ տարբեր խոսակցություններ կան, թե ծնողները ոնց են այդ փողերին վերաբերվում, դրանց նկատմամբ էլ է նույնն է լինելու։ Այդ ասել են դու քեզնից ինչ չէ, ձենդ կտրի, դու ի՞նչ ծնող, դու ի՞նչ իրավունք ունես խոսալու, արա, հլը մեզ ծապ տվեք։ Այո, այո, դա է լինելու, որովհետև սա է այս տրամաբանությունը, այս է հուշում։ Որտեվ այ Ալեն Սիմոնյանի նման կիսագրագետները, որոնք Իսրայելն ու Ամերիկան իրայից ոչ միայն չեն տարբերում, այլև սուտ բաներ են խոսում բանից, այսպես բաներ են անելու։ Իսկ ձեզ թվում է այս Ալեն Սիմոնյանին, որ նկարել են, ձեզ թվում է այդ նույն զրույցների ժամանակ իրանց մնացած մարդիկ ես նույնը չեն ասում։ Իհարկե։
Ավելի վատ բաներ են։ Չէ, բայց այդ դրա այդ նույն բանն ասես Նիկոլը հրաπαրակային, բայց ի՞նչ էր ասում Նիկոլը։ Ոչ Ստեփանով, Նիկոլը ավելի վատ կարող է ասի, բայց Նիկոլին չեն նկարում։ Իդեպ ես շատ խիստ կասկածներ ունեմ։ Իդեպ ես շատ խիստ կասկածներ ունեմ, որ որ բանը, պետք է ես ուսումնասիրվի, այդ ոնց է ինքը կանգնում ասում ասում Սյունիկը բանը հետ կա, ես այդ հրամանը տվել եմ Սյունիկից հետ քաշվելու։ Հետո լասն նրանք ովքեր որ հետ են գալիս ասին բանը, նրանք դավաճան են, բայց ինչա, նույն դրամաբանության մեջ է։ Անժելա ջան, հիմա նայ, ես ցենց մի բան ասեմ։ Ես չեմ բացառում, որ ես Ալենին նկարելա Նիկոլը, օրինակ, նկարելա դու Նիկոլը։ Չի բացառում, այո, ես դրամասի խոսում եմ։ Չէ, իրականում շատ հետաքրքիր բան է, էլի իրականում տեղի ունենում։ Այս մարդուն պետք է փչացնել։ Իրանք սաղ փչացած են իրականում։ Ես չոր Ալենին փչացնելու կարիք կա։ Նիկոլի հաղապարախոսությունն ասա, ես պատահական չասեցի։ Չկա այնտեղ ինչ որ մեկը միք ասեց, ինչ որ մեկը մի հաղապարախոսություն, ինչ որ մեկը չկա այսպիսի մի բան։ Այս ամեն ինչը Նիկոլը կրում է սա եւ սա տարածում է իրենց բոլորի վրա, բայց հիմա քանի որ նաեւ պետք է փչացնեն Ալենին։ Այո։ Չէ, վերջին առաջը, բայց միշտ այսքան հիմա պատկերացրած ինչեր ունեն իրանք բաների վրա։ Մենք հիմա ասում ենք, որ բան ինչեր ունեն իրանց մնացած պատգամավորների ու բաների վրա, պատկերացնու՞մ եք ինչեր ունեն հիմա իրանք, ասենք Ալենի վրա, եթե ես ունեմ։ Ինչեր ունեն մնացածի վրա։ Բայց սա հարցի մյուս կողմն է, հարցը այն է, որ մենք վերջնականորեն ու եւ նաեւ այդ գերիների ծնողները համոզվեցին, որ այս փուլում իրանց բոլորին ժերթվա են տալու ու լավ են անելու։ Անկեղծ եմ ասում, թող ինձ ներեն բոլորը, բայց լավ են անելու։ Ինչքան տարօրեն, այնքան լավ, որտեւ իրանք իրանց լրությամբ իրանց գլուխը դրել են իրանց նսրած ոտերի տակ։ Սրանք իրանց ինչ անեն քիչա ու անելու են ամենավատը։ Անժելա ջան, ես էլ հիշեք։ Անելու են ամենավատը։ Ու դեռ եմ առել, լավ եմ առել, հրաման են տվել Սյունիքից հետ կան, լավ եմ առել, կապիտուլացիա փաստաթուղթ եմ ստորագրել, ձեր համար եմ առել, լավ եմ առել, երրաբլուրը կա, լավ եմ առել, ասենք ինչ է, ինչ չի ասում։ Չէ, բայց իրականում, չէ, բայց կներեք, իրականում լավ ա անում։ Այն օրը, որ այն ծնողները գերիներից էլ մարդիկ կային, գերիների ծնողներից էլ իրան ուղեկցում էին երրաբլուր, այդ օրվանից էս ամեն ինչը գլխի վրա շրջվեց։ Ու հիմա բումերանգը գալիս է հետ։ Երբ որ դու քեզ սպանողի ձեռքը պաչում ես, այն մյուս ձեռքով սպանում է արդեն այն մյուսին։ Հետևաբար այն ինչ որ ունենք նորմալ է։ Դիմ ընտրությունների այդ թեման էլ կար ճանաչել։ Հիմա շատ ես ու դիե թիմին կգամ, բայց ես նույնն այն պարոն Նինասյանի մասին խոսեմ։ Ինչպես ես ամեն օր ասում եմ, մի շղթայի մեջ այս մարդը Սյունիքը հանձնելուց հեռացնում է բոլոր նրանք, ովքեր համարձակվել են ասել, որ հայրենիք չունենք Թուրքին տալու։ Դե ես դա էլ եմ նորմալ համարում։ Հիմա մենք ունենք, չգիտեմ Ադրբեջանում ինչքան ռազմագերիներ, բայց Հայաստանում նվազագույնը 10-ից ավել ռազմագերի ունենք, եւ այո, մեկը Աշոտ Մինասյանն է, որ ռազմագերի է։ Բայց ես ուզում եմ ռազմագերի մեր ունկերը, ճիշտ։ Այո, դե իհարկե Բաքվում, քեսը Բաքվում են նստած, քեսը Երևանում, Հայաստանում, բայց ամենայն դեպքում հիմա Աշոտ Մինասյանը ռազմագերի է, Աշոտ Մինասյանը ռազմագերի է այն պատճառով, որովհետեւ Աշոտ Մինասյանը ոչ թե գերիներին հերոսացնող է, ոչ թե գերի հանձնվող է, այլ միջև վերջ կրվող է ու պատրաստ է միջև վերջ կրվել անկախ նրանից, թե որ քաղաքական առաջնորդ, թե ինչ որ պահին կհապաղի։ Հետևաբար Աշոտ Մինասյանը, այո, ռազմագերի է, Աշոտ Մինասյանը իմ համար բավականին կարևոր մարդ է, որպես անհատական շփումներով ես շատ հարգում եմ իմ համար ավակ լավ բանուն, այսինքն իմ համար մեծ բան է, որ ես կարող եմ ասել, որ իմ ավակ ընկերն է Աշոտ Մինասյանը, որի հետ ես, որին ես տեսել եմ ռազմիդաշտում, որին ես տեսել եմ ինչ է կարողացել նա անել այս երկրի համար ու ինչքան է պատրաստ անել։ Ես վստահ եմ, կամանդիրը ընդհանրապես 1% չի վհատվել ինքը ռազմագերի լինելուց իր երկրում։ Վստահ եմ, որ ավելի շատ մոտիվացված է իր բարերով ասած համապատասխան մարդուն իշխանությունից հեռացնելու հարցում, բոլորը հասկացան երևի իր բարերով ասած ինչ նկատի ունեի։ Միայն թե առողջությունն է հարցը, ես հուսով եմ, որ կամանդիրի առողջությունը կհերիքի ու այս տականքները լավ հասկանալով, որ առողջական խնդիրներ ունի այս մարդը, ռազմագերու կարգավիճակով պահում են բանտում։ Ցավում եմ, բայց փաստ է, որ մենք չենք կարողանում դեռևս համապատասխան այսպես ասած ատպորտանք էս ամեն ինչին։ Ինչ ցավոք սրտի, ես կարծում եմ, այս տղաներով մեր իմունային համակարգը փորձեց հանրության, քաղաքական ուժերի, տեսավ ստացվում է։ Տեսավ ստացվում է, հիմա անում է, ինչ ուզում։ Եվ դա հաջորդի վանում է, եւ եթե մենք էլի թույլ տանք, դա այսպես հաջորդի շարունակական է լինելու բնական, այսինքն երկու կողմից խժռում եւ
ոնց ասեցի դու բանը ինչ գերի է ռազմական գերի է վերցնում այո ես վստահ եմ որ ես վստահ եմ որ ես ամեն ինչ ունենալու է վերջնական հաղորդելուց ոքի բաց զրով է ունենալու բայց ամեն անպայման բայց առաջնորդին էս համար է բացելու էս ամեն ինչ թե իհարկե տեսեք ինտիմ ընտրությունների մասին խոսեցի բայց ես ոչ այդ մի էսպիսի հարց ունեմ ինքը երկու շատ կարևոր բան ասել Նիկոլա մեկը որ ասեց ես լավ եմ ճանաչում ես ժողովրդին հիմա տես դու ծնողների մասին էի խոսում գերիների հարազատների գուցե տես մենք ոչ էս պահը զարմանում ենք չէ ես չեմ զարմանում այլևս ինքը հայ է ճիշտ է ասում ինքը լավ է ճանաչում ինքը ճանաչում է ժողովուրդը շատ լավ ես գիտեմ ես ասեմ այդ օրինակ էլ նարի ինչ առաջ քեզ պատմեցի ասացի որ իմացա որ մահացել է մեկը որ ինքը կամ իրականքով գնացել է պատերազմ Էստեղ կամավոր կամավոր գնացել է, հետո առաջ մեկն է ծնվել, որդին է ծնվել, կարծեմ հունվար թե փետրվարին, եւ իմ հայտնի է դարձել, որ այսպես մահացել է, դին բերել են եւ չգիտեմ, բայց արժի պատմեմ թե չէ, որ այսպես կարծում եմ չարժի։ Կարծում եմ չարժի, որտեղ ավելի վատ բաներ էլ կան, ավելի վատ օրինակներ էլ կան։ Հա, պատմում եմ ու մտածեցի երևի չարժի։ Չէ, ես էլ եմ կարծում, որ չարժի, որտեղ շատ դաժան պատմություն է եւ իրականում ավելի շատ վատ բաներ կան։ Այսպես կամավոր գնացած տղային, ով է ինքը, ինչքան հայրենիք այդ։ Ու իր ծնողների պահվածքը։ Ես ասում եմ գումարը հաշվում։ Այո, եւ ոչ միայն դա։ Անժելա ջան, հիշում եք մի իրան պիտի մնա թե այդ երեխան։ Մի քանի կոնկրետ դեպքեր եկային, որ զոհվածի ծնողը նորից այդ գումարի մասով հիշում եք ինչեր էին ասել։ Մի խոսքով, որ խոբանա գնացել, հայ մի խոսքով։ Եկեք այդ քննարկենք։ Այո, ինքը ավելի լավ։ Ավելի լավ եմ ճանաչում։ Եվ երկրորդը մի ուրիշ կարևոր բան, էլի ձեր խոսքի մեջ էսպես ակնարկեցի, որը մեզից է կապված քաղաքական ուժերից, հա, այս հարթակ դրամատրոգներից, այդ մարդը ասաց, դե եթե կամ խելոք եք ես ինչի՞ միջև իմ Ես սխալ չի ասում։ Չէ, սխալ չի ասում։ Ինքը ասում է, այն ինչ որ։ Ես զարմացած եմ, իրիկուն աննային ասում ո՞նո։ Էլ ինչ անենք։ Ասում ասեք, ինչքան զոհ 10000։ Ինչ ենք տվել մեկ։ Դարի քնտրում եմ, ես քո ժամանակից խլում եմ, բայց այսօր ամփոփ ուզում եմ սա ներկայացնել։ Ամեն օր ուզում եմ սա պիտի ամեն օր իմանա սրա մասին, էլի։ Ակաժների նողն է զարթնած, ես թիվ ասեմ։ Հանձնված է Արցախի 82%-ը։ Հանձնվել է 591 խաչքար, հանձնել է Նիկորը 161 վանք եկեղեցին, հանձնել է 187 գյուղ 6 քաղաք, տեղահանել է 9396 քաղաքացու, 6 ընտանիք, տեղահանել եղել 38154 քաղաքացի, հանձնվել է 4000 պատմամշակութային հուշարձան, հանձնվել է 107, ասում ես 107 դպրոց, 17 մանկապարտեզ, հանձնել է 12 թանգարան, 20345 ցուցանմուշ ունեցող թանգարան, ել չեմ ասում 26 ջրային այդ ակումբներ, 24-ը միայն այդպես հանձնելա, ել հեկտարների բանի մասին չեմ ասում, այսքան բան էս մարդը հանձնելա, եւ իր իրիկունը զարմանում ասում, օնո Էլ ինչ հանձնենք։ Էլ ինչ հանձնենք։ Ալենին են հանձնել։ 10000 զոհ, 10000 հաշման տամ։ Ինչ տան, էլի, ասենք Սյունիկը տվեցին այդ ամբողջը։ Էլ ինչ հանձնենք, որ մեզ չփահեն այս իշխանությունը, չէ՞, ժողովուրդ ասում է։ Ժողովուրդ չի ասում, ուրեմն ոչ, ես համաձայն չեմ, ստեղ քաղաքական առաջնորդության խնդիր է, որը ինձ թվում է լուծվելու է, որովհետև ես լավ եմ, ես դեռ լավ կարծիք ունեմ մեր քաղաքական գործիչների մասին։ Իդեպ ես ինձ չեմ հանում այդ բացասական առումով այդ ամեն ինչից, ես չի որ ես ինձ դուրս եմ դնում դրանից, բոլորս ենք պատասխանատու, վստահ եմ լուծվելու, որովհետև նորից ասեմ, որ ասում ես իրենք լավ, ինքը լավ գիտի ժողովրդին, ասեմ, ինքը լավ գիտի այն ժողովրդին, որը այս երկրում ցավոք է, ու ցանկացած երկրում մեծամասնություն է կազմում։ Այսինքն ինքը լավ գիտի ցածրակարգ։ Այո։ Ինքը լավ գիտի, չեմ ասում, չեմ ուզում վիրավորական հնչի, էլի, հա։ Այսինքն ոչ թե ցածրակարգ, այլ ինքը լավ գիտի ստորին խավի մարդկանց։ Ինքը լավ գիտի այդ մարդկանց մանիպուլացնելու ձևերը։ Երբ որ մարդը անգրագետ է, երբ որ մարդը կիսագրագետ է, իրեն հեշտ է մանիպուլացնել, այնուհետև երբ որ մարդը պերֆեկտիվ է կարդում, երբ որ իրան ասում են, այո, Նիկոլը հղիացրեց Ալիևի մորը, իրանք չեն ճոգում, որ Նիկոլը նախ չի կարա հղիացնի Ալիևի մորը։ Երկրորդ էլ, եթե Ալիևի մորը հղիացրել է Նիկոլը, ուրեմն հաստատ հիմա Նիկոլը պետք է լիներ մի խոսքով։ Ամեն ինչ, դե։ Հիմա սպանեցիք Ալիևին։ Հա, Նիկոլի ապտակը, բանը, Մեհրիբան Ալիևային, հա։ Մեհրիբան Ալիևան եւ Նիկոլը առանձնացան, ասես ինչ որ բաներ են գրում։ Էսրան կարա հավատամ, նա կանգրագետ մասան։ Ինքը լավ գիտի այդ անգրագետ մասային, որի վրա Արսենյանն էլ կա, որ գիշերը կարթումա գալիս առավոտը մեջ բերում, ասում է,
ստիպված եմ, ինքն էլ Նիկոլ Նիկոլայի գուսակը։ Կներեք, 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 ուրեմն աշխարհի ամենաինտելեկտուալ մարդը, բերեք մցրեք դրանց մեջ, չէ, բերեք մցրեք դրանց մեջ։ Ոչ թե դեր մցրեք իրական փոխանակ։ Նայեք, օրինակ iPhone-ի մեջ կա iPhone, ասենք, չգիտեմ, Pro, iPhone Pro Max, օրինակ ինձ մոտ Հովիկ Աղազարյան Pro, Հովիկ Աղազարյան Pro Max, մցրեք այնտեղ ու ինքը կդառնա Հովիկ Աղազարյան։ Այս կամ այս ստադիայի Հովիկ Աղազարյան։ Հասկանալի։ Դա ոչ նորմալ է, զարմանալի չի, կարծում եմ բանը։ Շատ լավ, գանք դիմ ընտրություններին, հիմա ինձ ասում են դուք անպայման սա հնչեցրեք։ Այո, հնչեցնում եմ, շնորհավորում եմ, Թալինում ընդդիմությունը միացավ եւ այնտեղ հաղթանակ արձանագրվեց։ Իդեպ, այն տեղերում, որտեղ որ ընդդիմությունը ունեցել է միասնական տեխնացու, պայմանական ասված, հիմա կարող ենք ասել էս իշ դաշինք եւ իշ դաշինք, բայց իրականում մարդիկ հասկացել են, սրանք Նիկոլ են ԿՊ-ը, սա ԲՄ է իրենց, այդ տեղերում, որտեղ ձայները չեն խլել եւ կարողացել են իշտե շատ համախմբված աշխատել, Աբարան, Բանաձոր, Եղարքունիքի համայնքներ, դե Մասիս ամենա, Սևան ասամ, արդեն Թալին, այսինքն Աբովյան, չէ, որը շուտ վերահաշվեք են ուզում, ոնց հասկացա, բայց հա, բայց այդ էլ մի գոմ, հիմա ամենակարևոր բանը, նարեկ, ամենակարևորը Արտաշատնա, Արտաշատ, Արարատ, Արտաշատի ընտրությունները ամենակարևորը, Արտաշատի ընտրություններում Հովիկ Աբրահամյանի օգնությամբ ԿՊ-ն հաղթել է մի քանի դե դա հստակ է, հստակ է, ասեմ ձեզ, ես փորձել եմ ճշտել, այդտեղ կա Հովիկ Աղազարյանի եւ Հովիկ Աբրահամյանի ուղղակի մասնակցություն, Հովիկ Աբրահամյանը Օքլանդ իշխանությունն է, դե լավ էլի հելքի հաստատի լավ, մենք չգիտենք այնտեղ ոնց է, այդպես է եղել եւ դրա համար իմ հուսով եմ, որ մի օր ինքը, եթե այդպես լինի, այնքան մարդ կար, որ Սերժ Սարգսյանի երթում էր տալու ձեր համար աշխատելու եք, ընտրությունից հետո պարզվեց բոլորը, հա, բայց Հովիկ Աբրահամյանը, բայց Հովիկ Աբրահամյանը 90% մեջ չա, կարկառում բազմաթիվ, դե գիտես, այնպեսի գործարաններ կան, հետո պարզվեց դրանց, չէ, լավ, ապրի Հովիկ Աբրահամյանը, որ օգնել է Արտաշատում քննարկել, իսկ մարդկանց մասին ի՞նչ կասեք, որ այս փոքր ԿՊ-ով գնացի, բայց իբրև թե Հովիկ Աբրահամյանի Սերժ Սարգսյանի գործարանն էին ամենահավատարին, այսինքն ես թե շատ տարած եմ, այդ նայեք Հովիկ Աղազարյանը, Նիկոլես Ցուցիչն է, ստեղ Հովիկ Աբրահամյանը -1, չէ, ասացի Ցուցիչ, որտեղ կարծեմ Հովիկ Աբրահամյանը, չէ, գիտեք, իման ասեմ, ես Սոչանի երթում չի տվել, ես ուսում եմ, որ քաղաքականության մեջ երթումները պետք է միշտ դուրս գան, որտեղ քաղաքականության մեջ երթում տալը դա ամենասխալ բանն է, ինչ որ եկեք ասեմ, ուրիշ բանի մասին եմ ասում, մասից քաղաքում ցուցիչերեն իմաստով, որտեղ որ ամեն ինչ արել են, բաժանել են փող, կալանավորել են քաղաքապետի տեխնացուի եղբորը, ասում են, որ այս տեխնացուն, Նիկոլի տեխնացուն է հատուկ է թողել, որ հաղթի, շատ լավ իմանալով իմիտացիա է ստեղծել, ժամանակի ընթացքում պարզ կդառնա, որ այս մարդը իրական Նիկոլի տեխնացուն է, եթե անգամ այդպես է, ով Դավիթ Համբարձումյանը, Նիկոլի տեխնացուն է, Նիկոլի տեխնացուն է, այս ամենը իմիտացիա, որ ցույց տա, որ տեսեք, մեզ մոտ կարող է նաև ընդդիմությունը հաղթել, այդ բացում քեզն է, տարածված է, հավելն դեպի շրջանում դա տարածված է, ես դա, ես թույլ տվեք դրա այդ ոչ մեն, թույլ տվեք, ես այդտեղից եմ եւ Անժելա ջան, թույլ տվեք, քանի դեռ ես թարմ եմ, հա, ասում են, որ այնպես է, անկախ դրանից, այսպես է, թե այնպես է, ինքը պարտվել է, արձանագրում են, որ պարտվել է, ես մի տեսակ չեմ կարող պատկերացնել, ինչ որ մի բան զիջի Նիկոլ, ես մի բան ասեմ, Դավիթ Համբարձումյանի մասով թույլ տվեք, ես ասեմ, էլի դուրում դա ոչ միայն բացառվում է, այլ որ դուք պատկերացնեք այնտեղ ինչ աստիճանի, այսինքն գիտեք էլի հրապարակայինը, ես ոչ մինես գախտնի բան չգիտեմ, ինչ աստիճանի դրակաշարքա բաժանվել, բռնություններ են եղել ոստիկանական, Դավիթ Համբարձումյանը, չգիտեմ, ես ամեն ինչ կհավատամ բացի դրանից, այդ թեզը տարածում են մարդիկ, որոնք որ ուզում են Նիկոլ Փաշինյանին ցույց տան որպես մարդ, որը որ կարող է այս բազմակայել կոմբինացիաներ անել, Նիկոլ Փաշինյանը երբեք բազմակայել կոմբինացիանով չի փայլել, ինքը միշտ անում է խաղումը մի քայլի վրա, անգամ երկու քայլ, երկու քայլի չի, չէ, ինքը մի քայլանոց տղա է, ինքը օրինակ երբ որ մտածում էր, որ գերիներին պետք է հիմա հերոսացնել, ինքը չէր մտածում գալու ավախտ, որ գերիների հերոսացնելը դառնալու է պրոբլեմ, ինքը մի քայլանոց տղա է, ինքը տենց բարձ բաներ ավանտյուրիստ, նորից ասեմ, այդ մասային ցածր ինտելեկտուալ եւ սոցիալական պայմաններում ապրողների լավ ճանաչելով, այո, աֆերիստ, դա պերֆեկտիվներ ինքնասարքել, այսուհետ իսկ իշ մնում է թիմի ընդհանուր մասին, ուրեմն ասեմ, դա շատ հետաքրքիր վիճակագրություն կա, չէ, շատ հետաքրքիր վիճակագրություն կա, իբրև վերանում ենք անուններից ու տեղերից, մի հատ հետաքրքիր վիճակագրություն կա, Ղափանի եւ բանի ընտրություններն էլ հաշված, Գյումրու ընտրություններն էլ հաշված, Հայաստանի Հանրապետության ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների 53%-ը
իրավունքը ունեցել մասնակցելու այս ընտրություններին։ Նիկոլ Փաշինյանը ըստեղ ընտրողների, այո, ընտրություն իրավունք ունեցող մարդկանց, հա, որոնք որ ցուցակներում կան։ Նիկոլ Փաշինյանը այս ընտրություններով իրանք էլ են լավ հասկանում։ Ընդհանուր հաշվարկով ինչա տեղի ունեցել։ Եթե հունիսին ինքը ուներ, ենթադրենք 53% Երևանն էլ դա հաշված։ Հիմա ինքը այս պահին իհարկե, իհարկե, բայց այնուամենայնիվ 40% ուներ գոնե, լավ 13% կեղծել են, կամ 30% ուներ։ Հիմա ինքը դրա կիսով չափից ավելին պարտվել։ Այսինքն հիմա իր մոտ կա 50-1, 51+1 բան կորուս ծայրերի։ Դա մենք հաշվում ենք այսօր կայքում պատրաստ կլինի անցի ֆեյքում, կդնենք այդ բանը, վիճակագրությունը կտեստեք, հաշվարկ առնում ենք։ Սա շատ վատ արդյունք է, ինքն էլ է լավ հասկանում, բայց ինչի՞ ասում, իշխանությունը փողոցում գցած է կամած-կամած, նույն վիճակին են գալիս։ Ուժայիններից բացի մարդուն ոչ մեկ չի ենթարկվում։ Այս մարդիկ իշխանությունը բարիս գունի իմաստով շպրտել են նորից փողոցում։ Հիմա հարցը հետևյալն է, օրինակ տեսեք, այսքանից հետո նորից հետևությունները ընդդիմադիր դաշտում իշխան անառողջ են արվում։ Մեկը դուրս է գալի, ասում է, այ եթե ընտրություններին չմասնակցեր, ես ինչը, Նիկոլը էլի այսքան քիչ ձենք ուներ։ Այն մյուսը, որը այդ ինչի ներկայացուցիչն է, դուրս է գալի մի կուրս կացեցում այդ ինչի մասին։ Չեմ ուզում առանց անուն տալ, անուն չտա։ Ազգային ժողովի ընտրությունները կարծեմ պիտի որ գոնե վերագնահատեն եւ հասկանան ինչքան մեծ սխալ է այդ գնալ չգնալը մի հարց, եթե անգամ դու գնացիք այդ ընտրության, ինչ մեծ սխալ է մեկ ընդհանուր ճակատով չգնալը։ Հիմա այս ընտրությունները, այս այստեղ նախորդությունը նկատես դա, այս ընտրությունները պատկերացնենք, եթե համակարգված մեկ ճակատով ամենտեղ գնալ, ինչ հայլուն արդյունքներ կհնարավոր էր արձանագրել։ Ես համաձայն չեմ դրան, ես դրան, Անժելա ջան, ուրեմն ասեմ էլի, ներողություն։ Մասիս քաղաք օրինակ, չխանգարեցին իրար, մի տեխնացին պաշտպանեցին, ավարանը օրինակ, չխանգարեցին, մի տեխնացին։ Այդ միավորման մասին թեզերը այնքան ապակհաղաքական։ Չխանգարել, գոնե չխանգարել։ Դե այդ չխանգարելը միավորվել չի, չէ՞։ Եվ որ խոսում եմ, եթե միավորվել, ես ընդհանրապես որոշել եմ այլևս եթեներով չխոսանք։ Օրինակ ասում եմ, եթե մորակույրս տղա լիներ, ես երկու քերի կունեմ։ Հաստ են կարծանա։ Դե հիմա, չէ, Անժելա ջան, այդ եթե չի եղել արդեն։ Հաստ են կարծանա, որ չգնացին ես քալի պարտվեցի։ Այ մարդ, իսկ եթե գնայինք, ինչով էլ վսի երաշխավորված որ հաղթելու։ Ոբա փող կարա երաշխավորի անցյալով պոստֆակտում պատմություն։ Ես կարծում եմ, որ չպետք է խոսալ այլևս ընտրությունների, ազգային ժողովի ընտրությունների մասին։ Ազգային ժողովի ընտրությունները դա մեծ փորձանք էին, որ եկավ մեր գլխին։ Ես այդպես եմ գնահատում։ Այո, այդտեղ կա նորից լիդերշիպի պրոբլեմ։ Երբ որ լիդերշիպը կաղում է, քաղաքական էլիտան երբ որ կաղում է, դու ունենում ես այսպես թոփալ երկիր։ Երբ որ թոփալ երկիր ես ունենում, այդ թոփալ երկիրը չես կարող ուզել, որ գնա Ուսեին Բոլտի հետ վազի ու հաղթի։ Հետևաբար, այս թոփալ երկրից դուրս գալու համար պետք է փոխել թոփալ էլիտային։ Էլիտան միջև իր մեջ լինում է, թե միջից մարտես վերեմ, ասես դու այլևս մեր էլիտան ես։ Անժելա ջան, այս ախ տենց են մտածում, որ դից պիտի բերես, ասում ես ով աննելու տեկնածուն, Ռոբերտ Քոչյանը, Կարեն Կարապետյան, այ ձեր ցավը տանը, Վազգեն Մանուկյանին Բերիկ Սարգիկ տեկնածու, տեսակ ինչ է ված։ Տեկնածու չեն սարքում, տեկնածուն դառնում է, ձևավորվում է պրոցեսով, պրոցեսը կլինի, կձևավորվի տեկնածու, արեք պրոցես։ Դե, ախր այդքան պրոցես եղավ նշանակում ես լիդերներով, էլի Անժելա ջան, կներ ես։ Մի վարկյան, լավ, պայքարը առաջ չեն գալիս։ Մի վարկյան, 4.5 տարիա տեսնում ես, այս պայքարը ուր են այդ դիզայնները։ Մի վարկյան, մի վարկյան, 4.5 տարիա, 4.5 տարվա պայքարը, 3.5 տարվա պայքարը, լրիվ ուրիշ վարիացիաներով ա եղել, լրիվ ուրիշ չէ, ինչ որա չի, լրիվ ուրիշ տեխնոլոգիաներով ա եղել, մարդիկ են եղել, որոնք քաղաքական ամբիցիաներ չեն ունեցել, բարեբախտաբար թե դժբախտաբար իմ կարծիքով երկրորդը, մարդիկ կան, որոնք քաղաքական ամբիցիաներ ունեցել, կեսից հիասթափվել են, մարդիկ կան, որոնց թիմեր աշխատել են, այս ուղությամբ, կեսը այն ուղությամբ, այսինքն այդ միասնական բանի վրա չի կարելի այդ դնել։ Թե հաշվի փետրվարից սկսած, նոյեմբերի 11-ից սկսած, այսինքն այդ ժամանակվանից է վերջնական խնդիրն եղել այս ան հեռացնելու։ Դրանից հեռացնելու ժամանակ, որ կես բերեցին, ասեցին քո տեխնացուն Վազգեն Մանուկյանն է, որը չէր կարող, որը խոսում էր, ասում էր բաներ, հետո գնում էր, չէր անում այդ բաները, որտեղ ինքնից բանկ ախված չէր, որտեղ ընդեր ինքը դրած տեխնացու էր, ոչ թե իրական լիդեր։ Այ մենք եկանք հասանք ստեղ։ Հիմա այդ որ ասում եմ նոր լիդերներ, նոր լիդերը չի նշանակում նոր ծնվել, ասես կան դառնալ լիդեր։ Պրոցեսի մեջ կարող է հենց նույն Վազգեն Մանուկյանը դառնալ լիդեր։ Պրոցեսի մեջ ինքը դառնա այն մարդը, որին ժողովուրդը սիրում է։ Ոչ թե ասեն, այ ինքն է, իրան պետի բան, չէ, ախպեր, կարող այդ մարդը, նույն Կարեն Կարապետյանը, նույն Արմեն Աշոտյանը, Էդվարդ Շասկին, բոլորը կարան, հետևաբար պետք է պրոցես։ Ո՞վ է Իշխան Զարգարյանի խանգարում, ո՞վ Աշոտյանի խանգարում, իսկ Կարեն Կարապետյանը,
Չէ, այդ Շահրազանը մենք ասում ենք։ Հա, ես ասեցի Շահրազանը մենք ասում ենք։ Կարեն Կարապետյան ընդհանրապես իր համար մամա մոտ։ Դե հիմա, այսինքն, եթե կլինի process, չէ, չէ, ծիծաղելի չի։ Ծիծաղելի։ Ծիծաղելի չի, ոչ մեկի դեպքում։ Լիդերը օթի միջից չի գալի, կտի պայքարի կռիվ տա։ Ահա, շատ ճնովա պայքարով կռով տեր գրի տվող։ Հիմա։ Նույն էջիկա Աշոտյանը, բայց ուրա չես չի ստացվում, չէ։ Չէ, բայց ո՞վ ասաց ուրիան հայտ են ներկայացրել, չի ստացվում։ Process չկա, կլինի process, process-ից կծնվի առաջնորդ։ Դե երեք օգես տարի ի՞նչ է կատարվում։ Դե հիմա դա process չի։ Բա ի՞նչ է։ Դա նշանակված լիդերներով, պայքարաշան ջան, հիմա որ ես չեմ սիրում էլի այդպես բաները խոսալ, ախր ներքին խոհանոցներ կա, չեք պատկերացնում էլի։ Այստեղ խանգարում է որ մեկ առաջ կա։ Դե ոչ միայն այդ խանգարում դա։ Ամեն մեկ հիմա երիտասարդները ռեսուրսները իրանք։ Բաժնա ջան, 4-5 անգամ, 4-5 անգամ էլ այս սրանց ավել բան չեմ ասելու։ 4-5 անգամ ծրագիր է տրվել, որը որ անելու դեպքում 90 չասեմ, բայց գոնե 60%-ով իշխանապողություն հնարավորելու։ Որոշում չի կարա, չեն կարա ցեկ կայացնել։ Այդ process չի, այդ գիտեք ինչ է։ Այդ գիտեք ինչ է, դա քաղաքական անանիզմ է, այդ անանիզմները process չեն կարա բերել։ Չէ, հասկացանք դա բարձր, բայց մյուսները չի առաջ չեն գալիս հիմա։ Ախր մյուսները հիմա լավ, ես ո՞նց առաջ գամ։ Հանց, Անժելա ջան։ Ո՞նց ես առաջ գամ։ Ես անձամբ ես։ Ո՞նց այդ ներկայացնեմ առաջ գամ։ Այդ որ ասում են ավելի աբսուրդ է։ Որ ասում են, չեք կարող, դե լավ, դոնե դու կարեք։ Ո՞նց անենք։ Ասենք մենք ո՞նց համապատասխան ռեսուրս չկա։ Ռեսուրս չկա։ Չկա ռեսուրս։ Անժելա ջան, ամենամեծ պրոբլեմը ռեսուրսն է այսօր։ Այն ռեսուրս ովքեր որ ունեն այդ ռեսուրսը, պատնել է Մոսկվայում նստած գործարարները, վերջերս ինքներ ինձ վստահեցնում եւ համոզում են, եթե մենք այդպիսի ազգային բան տեսնենք, չի պայքարի։ Թող գնա Սոֆիա Հովսեփյանի դուր։ Երիտասարդի մեջ կամ մի չգիտեմ, այն անպայման ներդրել են, վստահեցնում են, որ սպասում են, պարկերով գումարները դրել են, սպասում են մեկ առաջ գայ պարկերով գումարները։ Անժելա ջան, էս գրոտեսկային, էս գրոտեսկային հուսացությունը ես։ Դարեք, ես դու երևի չգիտեմ, ես չգիտեմ ով է սպասում։ Ես չգիտեմ, օթի մեջ չեմ խոսում։ Ես հստակ բան եմ ասում։ Ես չգիտեմ ով է սպասում, ինչին է սպասում, բայց այսօր կա պրոբլեմ ռեսուրսի։ Լուրջ ահռելի ռեսուրսներ տիրապետող մարդու խոսք եմ ասում, հայրենասեր մարդկանց խոսք եմ ասում, են մենք սպասում ենք, որ Հայաստանում գան այդպիսի մարդիկ առաջ եւ այս ահելի գումարները։ Այդ մարդիկ ո՞նց են գալու առաջ։ Չգիտեմ։ Այդ մարդիկ մի վարքան։ Ուզում եմ թե մենք համոզվենք եւ վստահ ենք, որ այդ հայրենասերները։ Ես նորից եմ ասում։ Ցավոք սրտի շատ բաներ չեմ կարող, ոչ թե չեմ ուզում, այլ չեմ կարող։ Ես փոխանցեցի այդ խոսքը։ Ամեն դեպքում հայկային արթեի մանկալից փոխանցելու։ Տեսեք, այստեղ մեկը շատ ճիշտ է նկատել, ասում է Նիկոլ իր տղային գերիների հետ ներին է նկատել Բադալյան։ Իր տղային գերիների հետ էլ ուզում փոխանակել։ Հետաքրքիր է, եթե ստացվեր ալերը նույն կերպ կասեն գերիների վերաբերյալ։ Ինքը ճիշտ է մոռացել։ Լավ է, եկեք այդ տղա ինչքան արկենք, որովհետև գիտեք իր Նիկոլը կարող է օրինակ իր կնոջ ուզենա փոխարինի Անջելինա Ջոուլիի հետ, հետո։ Դա չէ, հետո։ Հա չէ, հետո։ Այդ ինքը ինչ ուզի կարա ասի, այսօր կասի ես, վաղը կասի են, մյուսօրը կասի, մյուսօր կասի Աշոտին, վաղը մատաղ եմ անել ուղիղ եթերով ծափը կտան, թեման կփակվի, Աշոտը հաջորդ օրը կգնա գալեջուր ծախելու։ Ինչ եք ուզում։ Այսինքն դուք չեք հասկացել, որ մենք ապրում ենք արդեն ոչ թե երկիր ՀԺ-ում, որը մի օրվա թեմա էր տալ, այլ ժամային է թեմաները։ Հիմա ես ալենի ես թեման, տեսեք ոնց է փակվում։ Ոչ մեկ չի ճոգելու, որ ալենը դուս է տվել։ Ոչ մեկ չի հասկանում, գերիների ծնողների ելնելու են մարդիկ, որոնք ելնելու են ասեն, դուք գործ չունեք մեր ու իշխանությունների մեջ, թող թորներիս է մորթեն, մենակ Նիկոլը մնա։ Այդ մենք դեն ենք ապրում։ Քանի դեռ չկա համակարգված process, որը հստակ կիմանան ամեն մեկի իր գործառույթը, թիմերը կիմանան իրանց գործառույթը, ամեն մարդ կվերցնի իր հավերապատասխանություն։ Մենք ապրելու ենք այս պայմաններում։ Ինչ եք ուզում։ Նիկոլն Աշոտին ուզում էր փոխարինել, հետո Նիկոլը նույնպես է մնում, կարող է չգիտեմ։ Միշտ մեկին էլ ուզենա փոխարինի ինչ-որ մյուսի հետ։ Կիմ Չենինի հետ ուզենա փոխարինի օրինակ Ալեն Սիմոնյանին, հետո։ Սա նաև հստակ կազմակերպած է Ալենի դեմ։ Չեմ կարծում, գիտեք, հստակ կազմակերպած, ինքը իր դեմ ենքան բանը անում, ինչի կազմակերպել։ Ասենք սենց բան ոնց մի հատ պատկերացրեք էլի լրջության աստիճան, դու ազգային ժողովի նախագահ ես տղա ջան։ Ինչ աշակում ես էսի հրապարակային չեմ կարա ասեմ։ Բա որ դու հրապարակային մի բանը չես կարա ասես։ Խես հրապարակային տեղում կանգնած այդ ասում։ Հա դա լրջություն, հա։ Լյուբոյ հատուկ ծառայություն սենց դիտարկելու դեպքում սրանցքի ժեկի պետք չէր տա։ Սրանքի ոնց կարա ազգային ժողովի, ես որ գիտեմ մի բանը ասելու չի։ Անկամ իմ սենյակում, գրասենյակի իմ աշխատասենյակում չեմ ասում։ Այդ դուխտը սրանք ով են։ Այսինքն ի՞նչ լրջություն պետք լինի։ Դե ի՞նչ լրջություն պետք լինի։ Թող գնա BMW-ն քշի, միչև կարա հասնի այնտեղ, որ այդ ավտոնը կփոխանցի, բանալիներն է կփոխանցի, գնա համապատասխան խցում կամ կգնա նորից մաֆիա կվարի։ Ինչ է։ Դե նա մի դիկ բիզնեսներ են չէ հետ գցել, ասֆալտի գործաբան ամառ։
Շատ լավ, անցնենք հաջորդ հարցին, հա։ Հայ Եղափական Դաշնակցությանը մեղադրեց պորնոաստղ, ասելով, որ ցեղասպանությունը իրենք են կազմակերպել։ Պորնոաստղը մեղադրել է Հայ Եղափական Դաշնակցությանը։ Ցեղասպանությունը թուրքերը չեն արել։ Պորնոաստղը մեղադրել է Հայ, որ պորնոաստղն է մեղադրել Հայ։ Հա, ի՞նչ բադալյան էր, չգիտեմ, ինչ որ մեկը հրապարակային։ Պորնոաստղ, բայց ի՞նչ էր արել։ Բադալյան։ Դերասան, ոչ թե։ Պորնո դերասան։ Ես չգիտեմ, ես անկեղծ ասած, ցեղասը եւս ինչու բան հավաժեք պատահ, այստեղ օրինակ շատերը խոսում։ Ես կարծում եմ դաշնակցության համար արդյոք պիտի զբաղվի, հա, դրանից առաջ էլ ասել էր, որ 40 դավաճաններ են, չէ՞, եղել գեներալներ, չգիտեմ ինչեր Արցախ։ Ո՞վ է ասել։ Այդ ներերություն ո՞վ է։ Հրապարակային ինքնքանթա ելույթ է ունենում եւ այդպիսի հայտարարություններ արել Արցախի արձը ֆիլմերում է նկարահանում, ինքը դերասան է։ Որոշ ֆիլմերում է նկարահանում, ինքը, որից հետո Արցախի ԱԱԾ-ը հրավիրել էր եւ ինքը մերժել էր, ասել ես միայն կպատասխանեմ Հայաստանի ԱԱԾ-ի հարցին, Արցախի ԱԱԾ-ը։ Լավ, հասկացա ու մասին, ախոսք ինչ որ բլոգեր է ինքը։ Այո, չեմ պատասխանի, եւ այսպեսի, այո, սա պետք է հանրայնացնել, ես շատերն ասել որ սա ազգերավտանգության հարց է, որտեղ եթե մի հերիա կամ ինչ որ մի այլ երկրի քաղաքացի համարցակի ասի, որ որոքս չի եղել, չգիտեմ ինչ է սպառնում, բայց սա անտեսվում եւ գնում է եւ իմիջիայով լամբաշխանները ուղղորդում են ուղղորդես դեպի Եղափական Դաշնակցություն, այդտեղից էլ պատասխան չկա։ Բայց դնի հատ մի վարքյան, օրինակ եթե ձեզ պորնո աստղ ինչ որ բանում մեղադրեցին, կպատասխանեք կամ դերասան, օրինակ ես շատ ողջունում եմ դաշնակցության դիրքորոշումը չպատասխանել ոչ մի պորնո դերասանի։ Անկեղծ ես մոտավոր պատկերացեցի ու մասին եք ասում, բայց գիտեք ինչ, չի կարելի պատասխանել պորնո դերասաններին։ Այս օրինակը կա, ով ուզում է լինի, եթե մեկը վերեկենում հանկարծ ասի հոլոկոստ չի եղել կամ չեն արել, արել են հրյաները, իրանք իրանց վերելքի, դուք պատկերացնեք նա ինչ պատասխանա։ Անժելա ջան, Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի։ Տեսեք, հիմա դա է, Նիկոլ Փաշինյանը պորնո աստղ չի։ Չունեաց խիստ հարցական է իրականում, բայց չի, չէ, այդ մարդ պորնո աստղ չի։ Շատ մարդիկ կան վիճենի մեզ ասած, այդ ասեն սուտ է ասում։ Բայց մարդը ասուլիսի ժամանակ իրը հստակ համարյա բաց հայտարարեց, որ 30 տարի մենք սխալ ենք պայքարել, այսինքն Ղարաբաղը մերը չի եղել։ Ընդհանրապես իզուր է եղել 88-ի շարժումը, ասեց, չէ՞։ Ասեց մի ուրիշ վտանգավոր բաներ, ասեց, ինքը այնտեղ ասեց, որ չէ, բայց դրա հետ համեմատ էիք։ Դաս մենք սխալ ենք մեր երեխաներին դասից։ Այո, այսինքն թե Թուրքիի սիրը, ես քեզ մորթով։ Այո, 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 հիմա դե ի՞նչ է ուզում, պորնո դերասաններ դաշնակցությանը։ Մենք դրա մասին պիտի խոսենք, որ իրականում սա Նիկոլի հայտարարության շարունակությունն է։ Անշա ջան, բայց դրա համար էլ պետք է մոռանաս երկես ցեղասպանությունը եւ դու սերնդի մեջ սերմանես սեր հանդուրժողականություն, նվիրում բարեկամություն, խաղաղություն, դեպի քեզ ցեղասպանած ժողովուրդ։ Ես ողջունում եմ դաշնակցության դիրքորոշումը, չպատասխանել պորնո դերասաներին։ Սա պիտի խեղդել, այնպես էլ այն ժամանակ էլ ողջունում։ Հինա դու պատասխանեցիք էլի։ Ես շատ վատ եմ, որ ես եմ պատասխանել, թող Եղափական Դաշնակցությունը նաև պատասխանի։ Բայց ինչու՞ է մեղադրել դաշնակցությանը։ Որ իրենք են արել, ոչ թե ինքը են արել։ Ցեղասպանությունը։ Այո։ Շատ լավ, այդ կարող է Նիկոլ։ Ներս է կարող է։ Հիմա մեկին մտածում եք խելագարը, մեկին մտածում։ Անշա ջան, կարող է Նիկոլն է ասել։ Դե թող պատասխանեն։ Միջավայրը նաև պիտի պատասխանեն իրենք Նիկոլի, որ այսպիսի բաներ էր ասում, որ սխալ է դու դաս սիրակել, այսինքն սիրեն, հիմա իմ տատու։ Դե հիմա մեզ կարան է ստիպել։ Դե լայք, Անշա ջան, հիմա ասում եք ասելա, խալաթ արե ասելա։ Խալաթ արե ասելա։ Հիմա ինձ կարա ինքը դաս, իմ երեխեքին կարա դա ասի։ Կարա են մարդկանց երեխեքին ու այն մարդկանց ասի, որոնց ոչ դա դրած է։ Մարդը շարունակ մաղոց է ասում, վարչապետ մնա մեկ։ Այո, եւ դեռ կենթանի է։ Դիկո Փաշինը, նորից ասում եք, ես եկեք ամփոփեն, որտեղ շատ են խոսել արդեն, ոնց որ մաներից դառնում է լրիվ այդ ուրիշ հաղորդու։ Եկեք ասենց ասենք։ Սիրելի հայրենակիցներ, այս ամեն ինչից հետո հիշեք, ամենավատ բանը Անդրանիկ Օզանյանը միշտ ասում էր, գլուխ բարձին դնելուց առաջ մի քիչ մտածի հայրենիքիդ մասին։ Հիմա ես չեմ հանդգնում որևէ ձևով համեմատվել զորավարի հետ, բայց ես էլ ձեզ խորհուրդ եմ տալիս, ամեն օր գլուխներ այդ բարձին դնելուց առաջ հիշեք, Նիկոլ Փաշինյանը դեռ ողջ է եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այո, Ալիևն էլ ողջուններ է ուղարկել, ասում նա տարագացու, ինչու Ալիևը այդպեսի բաներ ասում, ի՞նչ է դեր։ Ո՞ւմ ուղարկի ողջ։ Պորնո դերասանի։ Չէ։
Չէ, որնո դերասանը ամենահետիկներ է, ասում են, ի՞նչ է ավետ Զանգեզուրի Սյունիքի ասած։ Դե, չգիտեմ, թող իրար այդ խոսան հասկանան, ես։ Իրար խոսում են, խոսելու հետևանքը լինում է, նորից ասեմ, ի՞նչ է ավետ հետևանքը։ 10,000 զոհ, 10,000 գերիներ։ Այո։ 4,000 հանձնած հուշարձան։ 38,154 քաղաքացի անօթևան։ Հարյուրավոր գերիներ, հազարավոր սպանվածներ։ Եկեղեցի, բանկեր ու եկեղեցիներ, 591 խաչքար, 82% Արցախի հանձնած, Սյունիքներ հետ, դե խոսում է, ինքնու ալիրը խոսում են, հետևանքը տեսնում ենք, հիմա սա հետևանք ինչ է լինելու, երեք արագացրեց, որ արագացնում է, որ արագացրում, ինչ է լինելու հետևանքը, դե կարագացնի, կարագացնի, Անժելա ջան, ես չունեմ ոչ մի, ես դրա հետևանքը եւ ԱԳՆ-ն, ես վստահ եմ, որ ամեն ինչ հանգուցալ լուծվելու է, մենք ունենալու ենք այս ամեն ինչի քրեա իրավական եւ քաղաքական գնահատականներ տալու ժամանակ։ Այդ ի պոստֆակտում կարելի է քննարկել, որ պետությունը կլինի իրական պետություն, ոչ թե չպետություն։ Մնացածը ընթացիկ են ժամվա թեմաներ են, օրվա թեմաներ են, որը վերում են այս մարտիկ մեզ ցերկալիս։ Դու խոսեցիլ քնդրե երկու նախադասության, որ ինձ ճիշտ տվեցին, որ 50%-ս է, փաստորեն մեկ անգամ եւս քնդրեի շեշտի դիմ ընտրություններում իրանք բավականին կիսով չափ իրենց ստացած ձայներից, եթե ոչ ավել, քիչ ձայներ են ստացել, թվից, ձայների թվից, տոկոսի մասին չի խոսքը, ձայների թիվն է, որը որ շատ ուժեղ, շատ հետաքրքիր ցուցիչ է, ու շատ հետաքրքիր հետևություններ անելու թեմայա, որ քաղաքական ուժերը պետքա այս 3 ամսում ի՞նչ տեղի ունեցա։ 3 ամսում թե ի՞նչ տեղի ունեցա, դա արդեն սոցիոլոգների խնդիրն է, ես չգիտեմ կարող ասել, բայց ես ու 4 փաստն եմ ֆիքսում, որ այո, կան բազմաթիվ բաներ, գործոններ, որոնց վրա ձևավորվել է այդ արդյունքը։ Հա, օրինակ, իրա չմասնակցելը ուղղակի, չգիտեմ, տարատեսակ այլ գործոններ տեղերում թույլ լինել է եւ այլն, բայց այնուամենայնիվ փաստը մնում է, փաստ, որ քաղաքական միակ ուժն է այդ ուժը, քաղաքացիական պայմանագիրը, որը որ մասնակցել է ընտրություններին այնպես, ինչպես որ մասնակցել է խորհրդարանական ընտրություններին, այսինքն նույն ուժով, եւ ինքը խորհրդարանական ընտրություններին այդ նույն տարածքում, նույն բնակչության թվին համապատասխան ստացած ձայների ու հիմիկվա ստացած ձայների մեջ մեծ խզում ունի, շատ մեծ խզում ունի։ Եվ այդ խզումը գալիս է ապացուցելու իմ կարծիքով նվազագույնը, այն որ այս մարդկանց քաղաքական ռեյտինգը գնալով նվազում է անգամ այն պայմաններում, երբ որ չկա նորմալ ընդդիմություն, այսպես ասած, հա, այսինքն նորմալ ընդդիմություն ասելով ոչ թե նորմալ ընդդիմություն արժ ընդդիմությունն է վատ, այսքան ենք, չէ, նորմալ դիմադրություն չկա իրանց, ոչ մի փողոցային պայքար չկա, ոչ մի փողոց չկա փակված, ոչ մի հարահավաք չկա, ոչ մի, այսպես ասած, հրապարակային process չկա, բայց իրանք անգամ այդ պարագայում բավականին լուրջ կորուստներ ունենում, եթե ընդդիմությունը սկսի այսքանով, այսքանից հետո իրական քաղաքական process նախաձեռնել, ես վստահեցնում եմ, շատ կարճ է տևելու, շատ կարճ, ու ասեմ, այդ քրիտիկական զանգվածը հավաքվելու է, այդ քրիտիկական զանգվածը հավաքվելուց հետո 1-2 առավելագույն ռադիկալ գործողություն, ով հասկանում է գիտի ինչի մասին եմ ասում, 1-2 ռադիկալ գործողություն բոլորը փախնելու են, բոլորը գնալու են ԱԱՀ-ը հանձնել, բունկերում էլ ոչ մեկ իրեն չի պահելու, այո, ԱԱՀ-ը կհանձնեն, որ իրանց չէ իհարկե չեն թռնելու, ով է թռնելու, ով է իրաց թողելու որ թռնեն, վստահ է որ Զվարթնոց օտանավակայանի ազնագազմը, երբ որ զգաց որ բանա սпасարկելու են իրենց թռնող ինքնաթիռները, ոչ մեկի չի, միայն մի հոգի կարա թռնի իր ընտանիքով, տեղից Բաքու Նիկոլ Փաշինյանն է լինելու, մնացածը սա մնալու են գերի, ես ասում եմ իրան գերի ասելով չակերտավոր, այնպես բոլորը մնալու են այստեղ, ես չեմ եկել այն դեսպանները որ նոր նշանակվեցին, այլևս երբեք չեմ վերադառնա Հայաստան, Լիլիթ Մակունցի գլխավորությամբ տեղից քաղաքական ապաստան կխնդրեն, բայց նորից եմ գրկնում, 1-2 ռադիկալ գործողություն փախնելու ողջ իշխանությունը, ոստիկանությունը տեղում թեքվելու է ընդդիմության կողմ, այսինքն ժողովրդի կողմը, ժողովուրդը նույն ձևով ավելի շատ հորդալու է փողոցներ, ոնց որ Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո ժողովուրդը դուրս եկա փողոց, ցաղ ներկայացնում, իբր ժողովուրդը եկա դուրս եկա փողոց, դրա համար Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, էլ այդպես բան չկար, դրանից հետո քրիտիկական զանգված հավաքվեց, միջև այդ քրիտիկական զանգվածը կհավաքվի, դրա համար պետք է 10-20-30,000 մարդ, 30,000 մարդ, եւ Հայաստանում իշխանությունը փոխվելու է, կտեսնեք ԱԱՀ-ը պետը ոնց է զեկուցելու իշխանությունը վերցրած քաղաքական ուժի ղեկավարին տեղում, խելոք,
նույն ձևով առանց գեներալի համազգեստի, քաղաքացիական համազգեստով գալու է եւ զեկուցելու է իրավիճակի մասին ու ասելա, որ Նիկոլ Փաշինյանը ձերբակալված է կամ այս պահին Նիկոլ Փաշինյանը ձերբակալը թե ուրիշ կդա։ Դե այդ արդեն ինձ թվում է ճաշակի հարց։ Ճաշակի հարց չէ, ճաշակի չէ, բայց այդ արդեն ճաշակի է։ Այդ արդեն կարող է զերասած պորնո դերասանը գա իրան պարագաներով իրաց համապատասխան ձերբակալի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Նա Ալեքսանդր Սոմյանը, շնորհակալություն, որ հետևում եք մեզ։